Ծանոթին երկրապահ կամավորականների միության վարչության բակում Քոչարի էին բռնել երկրապահ կամավորականների միության հատուկ վաշտի կամավորականները։ Բարձր պատրաստվածությամբ, հաղթական տրամադրությամբ կամավորականները ճանապարհ բռնեցին դեպի Արցախի Հանրապետություն, դեպի առաջնագիծ միանալու Արցախի սահմաններն ամուր պահող մեր հզոր բանակին։ Մենք եկել ենք, որպեսզի մեր հայրենիքը վերադառնանք։ Մենք թույլ բերիչի տանք, ով գուզե լինի թուրք, չեմ գիտեր, բարձկաններ, որ մեր հողեն մեզի փորձեն դուրսան։ Այդպես բան գոյություն չունի։ Մենք մեր գլուխը բարձր լույս պահենք, մարդական ենք, որպեսզի մեր հայրենիքը պահենք, որպեսզի դուրսի հայրենը մեզ մոտ բարձրանան։ Այո, այս օրերին իրականում հաջողորդ այնպես է համախմբում, որ նկարագրելու չի ու այդ թվում մենք եւ մենք հավաքվել ենք առաջին իսկ ժամերից ու սպասել ենք հրահանգի, շուտով արդեն կմեկնարկենք։ Մարտական տրամադրված են, գնում ենք ազատագրելու մեր հայրենիքի այն տարածքները, որոնք որ մեր հայրերը ու պապիները չեն հասել ազատագրել։ Տրամադրված ենք մարտական, ոչ մեկ թող դուխաթափ չլինի, ամեն ինչ լավ է լինելու, մենք անպայման հաղթելու ենք։ Մարտական բոլոր տղաները շփիտով գնում են իրենց հայրենիքը պաշտպանելու եւ վերադառնալու հետ։ Վերջիններիս հայրական խդատն ու իր խոսքն ասած Հայաստանի Հանրապետության երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Սասուն Միքայելյանը։ Աստված պահապան բոլորիս։ Բալարամանատար, երկրապահ կամավորականների միության հետախուզական ապահովության վարչը հայրենիքի սահմանների պաշտպանությունը ողջել Օմար Շարվածը։ Վարչ ազատ։ Երկրապահական գործը շարունակող, ազատամարտի գործը շարունակող իմ եղբայրներ, ձեզանից շատերը դեռ չէին ծնվել 1920-ական թվականներին, որ ձեր տարիքի, որ եղել ենք մենք, կանգնել ենք մեր հայրենիքի պաշտպանության։ Իմ մարտական ընկերներ կարող եմ ասել, այսօր ամեն մեկի հաղթանակն է սա։ Ամեն մեկը պետք է գիտակցի եւ ամեն մեկը պետք է գիտակցի, որ մենք ունենք դարավոր թշնամի, որը երկրորդ հազարամյակի սկզբին մեզ մեր ազգին ցեղասպանեց։ Եվ այսօր նույն ձեռագրով, եթե չկանգնեինք 90-ական թվականներին, մենք Վազգեն Սարգսյանի գլխավորությամբ մենք նորից ցեղասպանվելու ենք։ Ձեզ հաջողություն եմ ցանկանում։ Այսօր ամեն մեկի սպարտն է կանգնելու մեր Արցախի Հանրապետության սահմանների պաշտպանության գործին։ Եվ մենք պարտավոր ենք, եւ մենք պիտի հասկանանք, որ այս հողերը ազատագրվել են կյանքի արյան գնով։ Ադրբեջանցու հրարած պատերազմով մենք վերջնական հաղթանակելու ենք եւ վերջնական հաղթանակ ենք տնելու։ Ես ձեզ մաղթում եմ մայրական օրհնություն, սիրելի մայրեր, խոնարհում եմ ձեր բոլորի առաջ, ձեր ծնած հերոս զավակների համար։ Այսօր ամեն մեկը հերոսանալու են, կներեք զոհված թե կենդանի մեր երկրի պաշտպանության գործում։ Եվ մենք պարտավոր ենք մեր ու մանուկ կանգնելու եւ հաղթելու, վերջնականապես հաղթանակը կրելու դարավոր մեր թշնամին, որ տարիներ դարերի վեր ինչ ձեպի, ինչ կարգի ասեց ոտնաձգություն եւ բարբարոսաբար վերաբերմունք է ցուցաբերել հայ ազգի նկատմամբ։ Աստված ձեզ պահապան։ Դուխով Երգոր, երգոր, հետո թե ենք Դե հաջողություն ձեզ Հաջողություն ձեզ Պաշեմ գնա Ապրելու եմ ապրելու եմ